Aprilie 30-ի հետ կեսօրին ուժեղ քամուղեկցությամբ կարկուտ է տեղացել Մարտակերտի շրջանում։ Մանրամասները ներկայացրել են Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Aprilie 30-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության հերթապահմասում եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում հաղորդում է ստացվել Մարտակերտի շրջանում ուժեղ քամուղեկցությամբ տեղացող կարկուտի մասին։ Մայիսի 1-ի առավոտյան բնական աղետը շարունակվել է Ասկերանի շրջանի մի շարք համայնքներում, մոտ 10 համայնքում, այդ թվում Խնձրիստան, Խանձք, Խաչեն, Խնապատ համայնքներում եւ ի տարբերություն Մարտակերտի շրջանի Ասկերանում կարկուտի տրամաչափը այդքան էլ խոշոր չի եղել, բայց դարձյալ նյութական մեծ վնաս է պատճառել բնակչությանը եւ հիմնականում վնասվել են այգիները։ Մարտակերտի շրջանի 12 համայնքում կարկուտը մեծ վնաս է հասցրել, վնասվել են ինչպես ցանքսեր ու այգիներ, այնպես էլ շենք շինություններ։ Տուժած համայնքներում դեռ գույքագրում են կարկուտի հասցրած վնասները։ Բանջարաբոստանային կուլտուրաներն բնակելի տները մոտ մի հլսեր հաշվարկի մեջ է սպայի դրությամբ մոտ 50-ից ավել բնակելի տներ կա, տանիքները վատ վիճակում, կուտրատած, պարրիկներ կան, ինչ ասեմ, բաղեր կա, այգիներ կա, բերքն վնասված, գյուղատնտեսական արտեր կա, մոտ արդեն մի 1000-ից ավել, որ բավական հզվային ենթակա չինական։ Արցախի Հանրապետության հիդրոթերևութաբանական ծառայությունից հայտնում են, որ առաջիկա օրերին ևս Արցախի ամբողջ տարածքում սպասվում է անձրև, ամպրոպ, առանձին վայրերում նաև կարկուտ։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։